Բարձրագույն որակավորման կոմիտեի նորանշանակ նախագահն է մաթեմատիկայի ինստիտուտի գիտաշխատող ֆիզմատ դպրոցի ուսուցիչ աշակերտներին պատրաստում է միջազգային օլիմպիադաների։ Իսկ ես սիրում եմ աշխատել։ 22 տարեկանից ֆիզմատ գիտությունների տեխնացու է։ Մինչև բարձրագույն որակավորման կոմիտեի նախագահ նշանակվել է, նրան գիտեր միայն մտերիմ շրջապատը։ Նշանակումից հետո նաև անծանոթները ճանաչեցին։ Առաջին ծանոթությունը, սակայն, Facebook-յան նկարներով էր, որոնք հայտնվեցին մեդիա հարթակում։ Կինս ասեց. Սմբատ ես դու քյարթու ես դարձել։ Հիմնականում հրապարակվել են 5-ից 10 տարվա վաղեմության լուսանկարներ։ Սմբատ Գոգյանը չի ուզում մաքրել Facebook-յան հաշիվը կամ փակել։ Պարզաբանում է, լուսանկարները հումորային բնույթի են, նույնիսկ ծաղրական։ Նացիստական համազգեստով լուսանկարն էլ Photoshop է։ Բացասական են վերաբերվում այդպիսի հայացքներին, դա Photoshop-ը վերին Ֆրանսիայում ապրող ընկերոջս կողմից արված։ Սմբատ Գոգյանի Facebook-յան էջը բաց է բոլոր հետաքրքրասերների համար։ Բարձրագույն որակավորման կոմիտեի նախագահ նշանակվելու առաջարկն արել է փոխնախարար Հովանիսյանը։ Գոգյանը սկզբում հրաժարվել է, հետո պայման դրել նախարարի առաջ։ Ինձ ոչ մեկ իրավունք չունի նույնիսկ իրենք զանգեն, ինչ որ մեկի համար ինչ որ բան բարեխոսեն։ Ասում է, սկզբունքային մարդ է ու չի փոխվելու։ Մայիսի 24-ին պաշտպանել է դոկտորականը, մինչև նշանակում նաին արդեն բարձրագույն որակավորման կոմիտեում էր։ Ատենախոսությունը հանձնվել է մեկ շաբաթ առաջ, դեռ չի քննարկվել։ Վստահեցնում է, որպես բարձրագույն որակավորման կոմիտեի նախագահ զրո ազդեցություն է ունենալու իր դոկտոր լինել չլինելու վրա։ Կոմիտեի նախկին նախագահին չի ճանաչում, բայց պատրաստվում է հանդիպման առաջարկանել։ Կարծում եմ, չեմ հանդիպի։ Ես միայն կարող եմ ցավ հայտնել, որ ինձ տեսակը, ինձ կենսագրությամբ մարդը, ինձ վաստակող ինստաժով մարդը նոր Հայաստանը պետք չի։ Բոկի նախկին նախագահ Լիլիթ Արզումանյանը վիրավորված է, իր ազատման և նոր նախագահի նշանակման մասին կառավարության կայքից է իմացել։ Այս առավոտ եկել է հավաքել իրերը և հեռացել, ոչ ուզում է նկարահանվել, ոչ էլ որևէ մեկի հետ հանդիպել։ Խոսակցությունը կիսատ է մնացել նաև վաղ առավոտյան կրթության և գիտության նախարարի հետ հանդիպման ժամանակ։ Ագրեսիվ պայսի, եթե կարել է ստեսապել, որ չգիտեմ, մեզ խոսակցին դիսակ մենադրած, որևէ պատճառաբանություն, իհարկե, գիտեք ինչ պատճառաբանություն չկա, չի են կարող լինել։ Սա այն դեպքերից է, որ նույնպես խնդրում եմ քննարկենք 2-3 օր հետո, երբ որ այս ամբողջ աժիոտաժը նշանակումները շուրջ կնստի։ Բարձրագույն որակավորման կոմիտեի նախկին նախագահ Լիլիթ Արզումանյանը դեռ չի որոշել հետագա անելիքը։ Նորանշանակ նախագահ Սմբատ Գոգյանը տրամադրված է անզիջում աշխատել, խոստանում է կադրային ջարդ չանել։ Նելի Հարությունյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։